զրուցենք հանրապետական գործիչ Արտակ Զաքարյանի հետ։ Պարոն Զաքարյան, պարբերաբար թիրախավորվում է քաղաքական առաջնորդը, ձեր քաղաքական առաջնորդը, երրորդ նախագահը, իշխանությունները այս անգամ ինչ են ուզում եւ պատահական եք համարում ընտրված ժամանակահատվածը նախընտրական, թե հենց միտումնավոր է։ Չէ, թիրախավորում են, որովհետեւ ուժ են տեսնում եւ թիրախավորման հիմքում էլ որպես կանոն կամ շինծու բաներն են, խնդիրներն են կամ մաքուր զրպարտություններն են, եթե քաղաքական մասով վերցնենք։ Ընդհանուր առմամբ բնականաբար սպասելի պրոցես է, որևէ այսպես անակնկալներ որպես այդպիսին չկան։ Քաղաքական իմաստով բնականաբար պայքարը պետք է շարունակել եւ գլխավոր խնդիրը փոփոխության չի ենթարկվում։ Դա իշխանափոխությունն է, որովհետեւ առանց դրա մենք Հայաստանի Հանրապետության ներկայի եւ ապագայի մարտահրավերներն ու սպառնալիքները չեզոքացնել եւ լուծել չենք կարողանալու։ Մենք հիմա էլ տեսնում ենք, թե դրանք գնալով ինչպիսի ավելի կարծր եւ ավելի ծանր բնույթ են ստանում։ Պարոն Զաքարյան, այս ընկալումը կա նաև ներընդդիմադիրեն շրջանակների մոտ, որոնք, օրինակ, ձեռքի հետ էլ թիրախավորում են, օրինակ, երրորդ նախագահին, անընդհատ ինչ-որ գրառումներ են անում երրորդ նախագահի մասին, ակնարկներ են անում բաց ու փակ։ Այս ընկալումը կա, թե չկա իրենց մոտ, որ ժամանակ չկա, պետք է համախմբվել եւ այլն, պետք է փոփոխություն լինի։ Ներընդդիմադիր շրջանակ ասելով, շատ ավելի լայն սպեկտր պետք է դիտարկենք։ Այդ լայն սպեկտրում կան նաև ընկալումներ եւ կան նաև այնպիսի շրջանակներ կամ անհատներ, որոնց մոտ ընկալումը այլ դրսևորում ունի, ավելի շատ անձնական ներխմբային շահերով պայմանավորված։ Այսինքն կամ եւ պատրաստ են այդ կռվի մեջ ներքաշվել նաև ընդդիմության դեմ պայքարելով, ընդդիմադիր այլ ուժերի դեմ պայքարելով։ Կան քաղաքական ուժեր, անհատներ, որոնք հասկանում են իրավիճակը եւ գնահատում են ադեկվատ եւ պատրաստ են համախմբված ձևով միասնական ճակատով հանդես գալ։ Այսինքն մանդատի հերթական կռվին են պատրաստվում 2026 թվականին։ Այո, որոշ շրջանակներ եւ առաջիկայում այդ շրջանակներն ավելի լայնանալու են, ցավոք, բայց նորից եմ ասում, դրանից խնդիրը չի փոխվում։ Դրանից խնդիրը չի փոխվում, Հայաստանի Հանրապետության առջև ծառացած խնդիրները դրանով չեն լուծվում, ընդհակառակը շատ ավելի բարդանում են, շատ ավելի կարծրանում են եւ ընդդիմությանը այսօր շատ անհրաժեշտ է լուրջ, լայնախոհ, շրջահայաց եւ համախմբված գործողություններ։ Բայց հաշվի առնելով այս հատկապես երկու խոշոր ընդդիմադիր ուժերի միմյանց Բան չկա, ժողովուրդ։ Ինձ եք նկարում։ Քեզ ենք սպասում։ Արած, դու Հոսեին գրի երբ մտնի։ Իմ մոտ արդեն սիգնալը։